Ամերիկացի երգիչ Դանիել Դեքերեանը շատերին է հայտնի Հայաստանում, սկսած 2005 թվականից, երբ հայոց ցեղասպանության 91-ին նվիրված ծնվեցին և ողջ աշխարհում աթյուն և հիարքի Հայաստանում հնչեցին Արագ Գևորգյանի երաժշտությամբ և Դեքերի բարերով գրված «Մուշ» և «Ադանահուզիչ» երգերը, իրիս Դանիել Դեքերի կատարմամբ։ Այդ կատարմանը հաջորդեցին նաև այլ արտասահմանյան երգիչների կատարումներ և այսօր թվով 18 երգիչների երգացանկում են այս երգերը։ Եվ ահա Դանիել Դեքերը կրկին Հայաստանում է, 5 տարի անց եկել է Բարեկամության ոսկե կամուրջ խորագրով մշակութային ծրագրի շրջանակներում համերգով, մենահամերգով հանդես գալու հոկտեմբերի 9-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Հրաշալի է, որ այս փոքրիկ ժողովուրդը, որ դարերի ընթացքում մեծ տառապանքներով է անցել, այդքան լի է կենսական էներգիայով և այդքան հպարտությամբ է գրում իր հոգևոր մշակութային ժառանգությունը։ Թվում է, աշխարհում մոռացել են հայերի կրած տառապանքները, և ես ուզում եմ հիշեցնել, սակայն, որ կան ինձ նման մարդիկ, որ պատրաստ են աջակցել և քաջալերել ձեզ, քանի որ անչափ են գնահատում ձեր արվեստն ու մշակույթը։ Through my work and my music, but there are people who are not born Armenian who do value the Armenian people and want to stand with the Armenian people. Ինչ վերաբերում է առաջիկա համերգին, ապա իմ նպատակն է ոչ թե հանրահայտ երգեր կատարել, այլ այն հայկական երգերը, որոնցից ամեն մեկն իր յուրահատուկ նշանակությունն ունի հայերից յուրաքանչյուրի համար։ Կիլիկիա, մարտիկի երկը, արագակին պետք է հրվից նաև, սերս վանքում տատևի, սիրո գիշեր, and I chose from some of the greatest Armenian composers. Եվ ընտրել է շատ պոպուլյար կոմպոզիտորներից հայ, such as Խաչատուր Հարտիսյան, Անոր Լաբաջանյան, Գուսել Աշոտ, Դու ինչ համար միշտ անկես իմ հարազատ զուլալգետ, քեզ հետ է միշտ իմ կյանքը ու երազները քեզ հետ, հեյ երկիր արաքս իմ բախտին երազ, ջարարաքս թե երկիր կարոտնին դու իմ մտերի։